Վերջին օրերին տեղացած հորդառատ անձրևների ու սելավների պատճառով Ստեփանակերտի ջրամատակարարումը խաթարվել է։ Գետերի ակունքները լրիվ խցանվել է ու հնարավոր չէր կատարել մաքրման աշխատանքներ։ Այսինքն մենք անընդհատ մաքրում էինք, որից հետո նորից խցափակում էր։ Գումարած դրան, ուրեմն գետի ջրերի պղտորությունը այնքան շատ բարձրացել, որ հնարավոր չէ ջուր վերցնել։ Ջրմուխ կոյուղու զտիչ կայաններից մեկն է, կարգավորիչ ջրավազանները դատարկ են, չնայած ակունքների մաքրման աշխատանքներից հետո առավոտից ջրի հոսքը դեպի կայան վերականգնվել է, սակայն այս ջուրը անհնար է մատակարարել բնակչությանը, շատ է պղտոր։ Ստեփանակերտ քաղաքի վերևի հատվածը միջև հրապարակ կատարված ջրանջատումներ, իսկ ներքևի մասը երևի 2-3 ժամից հետո դղել է ջրանջատումներ կատարելու։ Խնդիրն առավել սրվեց, երբ առավոտյան դադարեցվեց մայրաքաղաքի էլեկտրամատակարարումը։ Ջրմուխ կոյուղու աշխատակիցները տնօրենի հետ միասին փորձում են էլեկտրագեներատորներով գոնե 3-ից 4 արտեզյան ջրհոր աշխատեցնել, մինչև ամբողջությամբ վերականգնվի զտիչ կայանների բնականոն աշխատանքը։ Եթե Արցախ էներգոյի կողմից այդ հոսանքը շուտ միացնին, օրվա վերջում քաղաքի այս ներքևի հատվածում ապահովելու է ջրամատակարարումը, իսկ վերևի հատվածը մինչև երևի վաղը կեսօրին։ Արցախ էներգոյից պարզաբանել են, որ էներգամատակարարման դադարեցումը կապված է համակարգի բարեկարգման վնասված հատվածները փոխելու անհրաժեշտության հետ։ Այս պահին իրականացվում են բարձրավոլտ 110-35-10 կիլովոլտ Ստեփանակերտ ենթակայանի բարձրավոլտ մասի արդիականացման աշխատանքներ։ Պատերազմի ընթացքում ամենամեծ ավերածություններ հասցվել է այս ենթակայանին, շարքից հանվել է բոլոր անջատիչները, բաժանիչները։ Դրա համար ցանկացած վթարային ռեժիմներում անջատումներ ապահանջում մեզանից, որպեսզի կարանք վերականգնենք բնականոն սխեման։ Օրվա ընթացքում Ստեփանակերտի 12 գոտիներից 11-ում ջրամատակարարումն ամբողջովին վերականգնվել է, հայտարարել է քաղաքապետարանը։